Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Այս պահին Ալբանիայում կայացող շախմատի աշխարհի առաջնությանը մասնակցում են Հայաստանի չեմպիոններ Մանվել Առաքելյանը եւ Տիգրան Սողոմոնյանը։ Այս ամսվա վերջում մեր ձևով շարժման աջակցությամբ Մանվել Առաքելյանը կմեկնի Եվրոպայի առաջնությանը մասնակցելու, իսկ Տիգրան Սողոմոնյանը կշարունակի իր շախմատային կրթություն ստանալ մեր ձևով շարժման աջակցությամբ։ Շնորհակալ ենք մեր տաղանդների ծնողներին այսպիսի երեխաներ դաստիարակելու եւ մեզ հետ կապ հաստատելու համար։ Տաղանդներին աջակցել իրենց ընտրած ճանապարհի հենց սկզբից, հենց սա է մեր ձևը։ Տարբեր միջազգային հարթակներում բարձրացնել Հայաստանի դրոշն ու ստանալ հաղթողի տիտղոսը, աջակցել ուսուցիչներին, որպեսզի իրենց սաների հետ կարողանան մասնակցել միջազգային օլիմպիադաների եւ լավագույնս ներկայացնել Հայաստանի պոտենցիալը։ Ռոբոտների համաշխարհային օլիմպիադայի հայաստանյան փուլի հաղթող Գյումրիի զարգացման լաբորատորիա հիմնադրամի թիմը այս տարվա նոյեմբերին մեր ձևով շարժման աջակցությամբ մասնակցելու է Սինգապուրում կայանալիք ռոբոտների համաշխարհային օլիմպիադայի եզրափակիչ փուլին։ Այս Շնորհակալություն։ Այս օրինակները ոչ թե մեր վարկանիշը բարձրացնելու համար են, այլ նրա համար, որ այսուհետ ավելի շատ մարդիկ իմանան մեր գործունեության եւ ընձեռնվող հնարավորության մասին։ Այս դահլիճում կան նաև բազմաթիվ տաղանդավոր երիտասարդներ իրենց ծնողների հետ։ Նրանք նույնպես շուտով փուլ առ փուլ ստանալու են մեր ձևով շարժման աջակցությունը։ Հենց սա է մեր ձևը։